Wąsek. Wąsa teraz mamy. Բամնացածը այս ворմա այս ворմա հաստագիտությունն է միջազգային ժողովուրդ հիմա դուք պատմում եք դառնաք դիվանագետներ չէ սովորում եք որ լավ դիվանագետներ դառնաք չէ բայց վստահ եմ որ չեք պատրաստ վաղը միսօր այդ դիվանագիտական գիտելիքները ծառայացնեք Թուրքիայի շահերի համար չէ սովորում եք որ Հայաստանի շահերի համար չէ սպասարկին համաձայն եմ ցավը տանեմ բայց այդ գիտելիքները պետքա ծառայացնենք Հայաստանի շահերի համար չէ Միանշանակ, հիմա որ չպայքարենք վաղը Հայաստանի շահերի համար ձեր գիտելիքները չեք կարանալու ծառայեցնենք, որովհետև ուղղակի հնարավորություն չեք ունենալու։ Ես ստահեցնում եմ քեզ։ Ես ուսխորհրդի նախագահ եմ եղել։ Ես սաղ կյանքս միշտ ասել եմ, որ ուսանողները պետք է նստեն դասի, որովհետև վարձը վճարելու դասի չնստել, դա մեծագույն հիմարությունն է։ Բայց այսօր իրավիճակը այլ է։ Այսօր եթե մենք նստենք դասի, վաղը ուղղակի մեր ստացած գիտելիքները, մեր ծնողների վճարած գումարով ստացած գիտելիքները, մենք չենք կարանալու մեր երկրի համար ծառայեցնենք։ Հավատացեք վիճակը էտա։ Երբ որ երկրի ղեկավարը ասում է Արցախը հանձնում ենք, երբ որ երկրի ղեկավարը ասում է նոյեմբերյանի 7 շրջանները պետք է հանձնենք, երբ որ երկրի ղեկավարը ասում է որ Գորիս Կապան ճանապարհը մերը չի, դուք հասկացեք վաղը միշտ ինչ ասելու։ Ու եթե հիմա չպայքարենք ու իրականում ժողովուրդ, կարծում Սաղաթը հիշում է որ 18 թվին շարժիչ ուժը պայքարի ուսանողությունն էր։ Հիշում եք, չէ՞, որ ուսանողությունը չելնել ոտքի չելնելու այդ ամեն ինչ։ Հիմա ես հասկանում եմ ուսանողների մեջ կոտրվածություն կա ու թերահավատություն կա պրոցեսի նկատմամբ։ Ես ձեզ վստահ եմ, եթե դուք բոլորդ մի մարդու նման կանգնեք, 100% փոխելու ենք։ 100% կերտելու ենք այն ապագան, այն երկիրը, որտեղ դուք ձեր ստացած դիվանագիտական գիտելիքները ծառայեցնելու եք։